Զարգացման և ներդրումային ծրագրերի վարչությանը զեկուցել մայրաքաղաքի մոտ 100 բազմաբնակարան բնակելի շենքերի տանիքներին արևային համակարգեր տեղադրելու աշխատանքների ընթացքի մասին։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ Եվրամիությունը Երևանի համար արևային համակարգի ծրագիրը բաղկացած է երկու փուլից, որոնք ներառված են 90 բազմաբնակարան շենքեր արևային ֆոտովոլտային լուսավորության համակարգեր տեղադրելու համար։ Առաջին փուլը արդեն ավարտված է, թվով 43 շենքերում տեղադրված են կայանները։ Երկրորդ փուլը մեկնարկել է նոյեմբերի վերջին և ներգրավված է 54 բազմաբնակարանային շենք։ Այս պահի դրությամբ թվով 43 շենքերում տեղադրված են համակարգերը, որից 40-ում ֆոտովոլտային կայաններն են արդեն տեղադրած, իսկ 8 շենքերում մոնտաժ ժված են էլեկտրական մասերը դրանց։ Թվով 26 շենքերի վակերում իրականացվել են հողանցման աշխատանքներ և թվով 33 շենքերի ընդհանուր օգտագործման տարածներում, ինչպես նաև բակային տարածներում արկա 11 կենսունների վրա մոնտաժվել են լուսավորության համակարգերը։ Այս պահի դրությամբ միաժամանակ 10 շենքերում իրականացվում են աշխատանքներ։ Շատ բարի, եկեք մի հատ բան պայմանավորենք բոլորով, էլի, այն ինչ որ նախորդին զեկուցում եք, եկեք նորը մի զեկուցեք, դա որ ես հիշում եմ, էլի, ինչ է եղել նախորդը, էլի, զրոյից չսկսենք այդ անիմաստ այդ ժամանակը բոլորս ծախսենք, եկեք կոնկրետ այն ընթացիկ աշխատանքների վերաբերյալ, դա որ այն ինչ որ եղել սկզբից դրել են կամ բան այդ բոլոր վարչություններին վերաբերվում, էլի, ընթացիկի վերաբերյալ։ Զեկուցենք վարչական շրջանի ղեկավարներ, ես գիտեմ այդ արևային պիչներ բան, ակտիվ աշխատում ենք հետներ, այդ հարցը շուտ լուծում ենք, մենք փետրվարի վերջ պետք է վերջացնենք դա, ինչ է պետք, ասեք ես է կարամ գամ խոսամ բնակիչների հետ, բրցնենք այդ ծրագրի, վերջացնենք, հա? Ես մոտ օրինակ պարոն քաղաքապետ, շինարարների խնդիրն է, ոչ թե ինչն է շինարարների խնդիրը օրինակ։ Զայձերչկաները այսքան շինարարները չեն գալի։ Ոչ, օրինակ մեզ մոտ Դուրյան 47 շենքում դեկտեմբերի 22-ին քանդել են։ Ահա։ Եվ այդպես թողել մինչև հունվարի 17-18 նոր վերադարձան։ Կապալառուները այդ շինարարները քանդում անհետանում են։ Դա առաջի խնդիրը չի։ Էլ ենք ունեցել բակային տարածքը քանդել և երկու ամիս ուղիղ այդ աղբը տենց թողել այդ վայրում։ Չէ, եկեք այդ տեղ բնութագրի մեջ ուրեմն պետք կալնի, իրենք ունեն երաշխիքներ, դիմեք բանկից երաշխիքներ քաշենք, տեսնենք։ Պարոն Հովանեսյան, մի հատ խնդրում եմ հանձնարարեք գնումների վարչությանը, հասկանաք, թե մենք քանի ոչ բարեխիղճ տնտեսվարողի բանկային երաշխիք ենք բանկից բան արել, էլի ուզել 2021 թվականի ընթացքում, էլ ինձ հետաքրքիրը։ Այդ մեր սխալ կազմակերպված արդյունքն է, կամ տեղ բնութագրի մեջ չենք նշել դրա մասին, հա, կամ մենք գործ չենք արել, այդ մեր պրոբլեմն է դից սկսում, այլի։ Իսկ ինչ վերաբերվում է, որ քանդել են, իհարկե դա պետք է, այսինքն քանդման ժամանակ երբ որելնում է, պետք է ուրեմն ֆիքսենք, որ չգիտեմ, հունվարի 22-ն է, սա նոր տարի է, խոզի բուդա, չգիտեմ, դրանից հետո է սա, այնա չեն գալու իրենք 18-ը, դա մար 22-ից պետք չի կան քաշեն, իհարկե այդտեղ մեր մեղավորությունն է ունենք, հիմա գալիս են, քաշում են, նորմալ է, այդ արևային պանելներին այս պայդրության վերաբերվում։ Շատ բարի, բայց գիտեմ խնդիրներ կան համատիրությունների հետ, ակտիվ աշխատեք, այդ հարցը լուծենք, գնանք առաջ, թե չէ արդեն որ երրորդ 3 տարի ինչ որ արևային պանել ենք դնում, անհասկանալի է, էլի, ու ասենք այդ բնակիչների համար էլ է կարևոր, եթե վիվասելի անտենային կտուրներին դնում, շենքերը իրար հետ կռվում են, թե ում շենքում պետք է այդ դրվի, քանի որ վիվասելը կամ չգիտեմ, բիլայնը գումարը տալի համատիրություններին, որ կարողանա սպասարկին։ Ես դրա նման ինչ որ մի բան է, հավելյալ եկամուտներ կունենան, քիչ ծախս կունենան, այդ գումարը կուղեն իրենց շենքի բարեկարգմանը։